ոստիկանության ծառայողները շարունակում են արտակարգ ռեժիմով ծառայությունը, այս պահին գտնվում ենք նոր-նոր վարչական շրջանում եւ կներկայացնենք նոր-նորքում իրականացվող միջոցառումները։ Ոստիկանության ծառայողները եւ բարեկային մեքենաներով եւ հետիոտն շրջում են նոր Նորքի բոլոր զանգվածներով եւ քաղաքացիներին իրազեկում անվտանգության կանոնների պահպանման անհրաժեշտության մասին։ Ինչպես մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում, այնպես էլ նոր Նորք վարչական շրջանում տեղադրվել են անշարժ անցակետեր։ Ոստիկանության կողմից իրականացվող միջոցառումների արդյունավետությունը բարձրացնելու նպատակով Ոստիկանության ծառայողները կանգնեցնում են եւ մասնավոր օգտագործման տրանսպորտային միջոցներ եւ հանրային օգտագործման տրանսպորտային միջոցներ, ստուգում են ուղևորների եւ վարորդների մոտ դիմակ եւ ձեռնոցներ կրելու հանգամանքը, հիշեցնում են, որ պարետի որոշմամբ սահմանված կանոնները չպահպանելը առաջացնում է իրավական հետևանքներ։ Ոստիկանության ծառայողները ստուգում են նաև, որ կանոնավոր ուղևորափոխադրում իրականացնող հասարակական տրանսպորտային միջոցներում, որոնց երկարությունը չի գերազանցում 9 մետրը, նստած լինեն միայն նստելատեղերի քանակին համապատասխան թվով ուղևորներ, որպեսզի չլինեն կանգնած ուղևորներ։ Հիշեցնեմ, որ կանգնած ուղևորներ կարող են լինել միայն 9 մետրից ավելի երկարություն ունեցող հասարակական տրանսպորտային միջոցներում, ընդ որում կանգնած ուղևորները պետք է խստորեն պահպանեն միմյանց միջև սոցիալական հեռավորությունը։ Հիշեցնեմ, որ 3 նմանօրինակ ուժեղացված ծառայություններ իրականացվել են Էրեբունի վարչական շրջանում, Կենտրոն վարչական շրջանում եւ Նորք Մարաշ վարչական շրջանում, այսօր ուժեղացված ծառայություններ են իրականացվում Շենգավիթ եւ Նոր Նորք վարչական շրջաններում։
չեք ասի մեկ ժամվա ընթացքում արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնների խախտման դեպքեր հայտնաբերել եք անշարժ անցակետում։ Մոտ մեկ ժամվա ընթացքում թվով 3 վարչական իրավախախման արգանակություն է կազմվել վարձերի նկատմամբ, որոնք չեն ունեցել բժշկական պաշտպանի դիմակներ եւ պարետի որոշման համաձայն ենթարկվել են վարչական պատասխանատվության 10,000 դրամ տուգանքի չափ։ Կներկայանաք Կանաքեր Զեյթունի համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչ Եղազարյան։ Շնորհակալություն, բարի ծառայություն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ ոստիկանության ծառայողները համագործակցելով պատկան այլ մարմինների, նախարարությունների եւ գերատեսչությունների աշխատակիցների հետ արդյունավետ հսկողություն են իրականացնում նաեւ Բակերում, ստուգայցեր են կատարում մեկուսացման եւ ինքնամեկուսացման վայրեր, ստուգայցեր են կատարում նաեւ հանրային սննդի ոլորտում գործունեություն ծավալող օբյեկտներ, հետեւելով որ բոլոր քաղաքացիները, թե հասարակական վայրում գտնվող քաղաքացիները, թե փակ տարածքում, թե բաց տարածքում գտնվող քաղաքացիներ նախտիր կատարեն պարետի որոշման պահանջները, ինչը բխում է բոլորիս առողջության եւ անվտանգության շահերից։ Ոստիկանության ծառայողները նկատել են, որ Opel Magnis-ի ավտոմեքենայի վարորդը, որի կողքը կար ուղևոր, դիմակ չեր կրել, նա հաստեյության չկատարեց ոստիկանության ծառայողների օրինական պահանջը կանգնելու վերաբերյալ եւ անշարժ անցակետում ծառայություն իրականացնող ճանապարհային ոստիկանները սկսեցին հետապնդումը օրինազանց քաղաքացուն հայտնաբերելու եւ համապատասխան պատասխանատվության ենթարկելու համար։ Պետք է արձանագրել, որ մեծ մասամբ քաղաքացիները պահպանում են անվտանգության կանոնները, բոլորը դիմակներով են, ձեռնոցներով են։ Այս պահին այսքանը նոր-նոր վարչական շրջանում իրականացվող հատուկ միջոցառման մասին։